Ցանկանում եք օգտվել այնպիսի պրոդուկտից, որը ալերգիա չի առաջացնում, եւ նույնիսկ կարող են օգտագործել ասթմա ունեցող մարդիկ, ուրեմն այս նորույթը ձեզ համար է։ Բավարարեն ընկերությունն ունի նոր միջոց գերազանց լվացքի համար, գերմանական հումքով նոր լվացքի փոշի եւ լակահան միջոցներ, որոնք անգամ կոշտ ջրում ակուստի վրայից հեշտությամբ վերացնում են գորշ եւ տհաճ երանգը եւ գերազանց պայքարում են ցանկացած տեսակի գործվածքների հետ։ Այս միջոցը դուք կարող եք ձեռք բերել ընդամենը 10 դրամով։ Շտապեք դառնալ նորեկվա բրելին ընկերությունը եւ միջոցը հունիսի 28-ը կատարեք եւ վճարեք 11,000 դրամի պատվեր, որպեսզի հնարավորություն ունենաք ձեռք բերելու այս երկու միջոցը ընդամենը 10 դրամով։ Ֆաբերլիկ ընկերության հետ գնումներ կատարելը միշտ եկամտաբեր է եւ առանց դիտակա ռիսկերի է։